Ցերով սրտով է։ Բայց այդ ամենից հետո մեր ծերն կարտում է այս տխրություն։ Մեր երազները մեջ նայում էին հեռավոր արարքում, և Աստված նկարեց մեզ հայրենիք։ Եվ մենք երազենիք խաղաղություն և հաշտություն այս մեծ աշխարհի Աստծո անտառների մեջ և ըմբռնենք, որ մենք բոլոր մարդկությունս նույն չենք։ Մեր Աստված, թող մեզ նայենք մասի սարի վրեն, կանգնած այս սնուն հողի վրեն մեր ծառերի ճյուղից։